Շատ եմ սիրում բնագիտություն առարկան, ռուսերեն, անգլերեն, մայրենի։ Երևանի տեսողության խանգարումներ ունեցող երեխաների հատուկ դպրոցում սովորում է 85 աշակերտ։ Սուզաննան ընկերասեր է, ուրախանում է ամեն նոր բան բացահայտելուց։ Երբ սկսեցին անցնել եկեղեցու պատմություն առարկան, պարզվեց նրան շատ բան արդեն ծանոթ է։ Որ հարցնում է որտեղից գիտես, ասում եմ Աստվածաշունչ է, ես Աստվածաշունչ ունեմ, Մարիկը կարդում է, ինձ գիտեմ, ինքը շատ էր ուրախանում։ Սյուզաննան ու դպրոցի մյուս աշակերտները օրերս հյուրընկալեցին Արարատ միությանը, այն ժամանակին Արարատյան հայրապետական թեմում հիմնադրել է ամենայն հայոց կաթողիկոսը։ Կառույցը կենթանի են պահում միության այժմյան անդամները, համալրելով համակարգչային լրագրության անգլերենի դասարանները։ Մեր նպատակը այն է զորացնել մեր հավատքը եւ այն փոխանցել այլոց։ Տերունական աղոթքից հետո Արարատ միության հոգևոր հովիվ Տեր Հակոբ Քահանա Խաչատրյանը տնօրինակի կարգ կատարեց աշակերտներին ուսուցիչներին, փոխանցելով Քրիստոսի ծննդյան ավետիսը։ Որդում է մարդը, որդում է բնակիչը, որովհետև առանց մարդու ոչինչ չի կարող լինել։ Միության Արարատ երգչախմբից հետո ներկայանալու հերթը դպրոցի երգչախմբինն է։ Երեխաները կատարում են հոգևոր ժողովրդական ու ժամանակակից երգեր։ Հանդիսությունն ավարտվեց, Արարատ միության անդամներն ու դպրոցականներն աշխատում են տեղավորվել ֆոտոխցիկների տեսադաշտում։ Այժմ հերթը զրույցներինն է, անգամ հարցազրույցինը։ Արարատ միության լրագրության խմբակի սաները դպրոցի տնօրենից պարզում են, որ երեխաներից շատերին աչքի վիրահատություն է անհրաժեշտ։ Հայկական մրգերից պատրաստված այս չրերն ու քաղցրավենիքը բնության թանգարանի ցուցահանդեսից ուղիղ հայտնվել են դպրոցում։ Պատրաստել է արդեն թոշակի անցած վաստակաշատ մանկավարժը։ Ես մտածել եմ, որ այս չրերը տուն չտանեմ, այսպես ստացվեց, ես էլ դարձա այդ միության անդամ։ Տեր Հակոբ Քահանա Խաչատրյանը երեխաների հետ խոսեց հոգևոր առողջության մասին, ասաց, որ կան մարդիկ, ովքեր ֆիզիկական առողջության խնդիրներ չունեն, բայց դադարել են ապրել։ Այս ձեռնարկային էր, որ միության երիտասարդները, անդամները, հավատացյալները եկան ոչ թե այստեղ առաջի հերթին վերներ բերելու, չգիտեմ, նաև ուրախացնելու, այլ եկան իրենց հավատքը դրսևորելու, իրենց հավատքը առ Աստված, իրենց պարտավորությունը հանդեպ եկեցին, հանդեպ ժողովրդը արտահայտելու։ Տեսողության խանգարումներ ունեցող երեխաների հատուկ դպրոցից Արարատ միության անդամները հոգևոր հովվի հետ հեռացան մշակելու հաջորդ հայցի ծրագիրն ու որոշելու զորացած հավատի փոխանցման նոր հասցե։